Ողջույն Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Modus Vivendi կենտրոնի ղեկավար Դիվանագետ Արապապյանին, բարձես։ Քիչ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղերձով հանդես եկավ եւ մի քանի մտքերի անդրադառնանք, ինչու ստորագրվեց նման ոչ շահեկան փաստաթուղթ, նշում է այս հարցին է պատասխանում Նիկոլ Փաշինյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետշտաբը զեկուցում էր, որ րոպե առաջ պետք է կանգնեցնել պատերազմը, իսկ Արցախի նախագահը զեկուցում էր կորցնելու ենք նաեւ Ստեփանակերտը, նշում է Նիկոլ Փաշինյանը, եթե կորցվեր Ստեփանակերտը, Ասկերանը, Մարտակերտը եւս կորցվելու են եւ պաշտպանության բանակի 20,000 զինծառայողներ կայտնվեն հակառակորդի շրջափակման մեջ, ինչ կասեք այս բացատրության մասին։ Կասեմ, որ այդ զեկույցը գուցեև իրականության համապատասխանել է, բայց մենք ոչ թե պետք է քննարկենք այդ վերջնական փաստը, կարծում եմ, որ պետք է քննարկենք ինչպես եղավ, որ այդ վիճակին եղավ, եւ այստեղ բանակին հարցումները շատ ավելի տևական ժամանակահատվածի մասին պիտի լինի խոսքը, առնվազն գոնե 2016 թվականից, որտեղ 2016-ին հստակորեն պարզ էր, թե ինչպիսի ռազմավարություն եւ մարտավարություն որդեգրելու Ադրբեջանը, մասնավորապես այդ օդային հարվածները, հեռահար զենքի կիրառում եւ դրա մասին շատ-շատերն են խոսել։ Այստեղ հարցը ռազմական ղեկավարությանն է, այդ թվում ներկայիս շտաբի պետին, նախկիններին եւ այլն, ինչու ճիշտ ռազմավարություն չընտրվեց եւ ով է մեղավոր, որտեղ այստեղ մի տեսակ այդ մեղավորության պահը մեջտեղից ուզում են հանեն եւ ջրեն։ Մյուսը նաեւ որ այսինքն այցեք բանակը չէր համապատասխանեցվել ձեր գնահատմամբ հակառակորդի ընդհանրապես զինատեսակներին եւ այլն եւ այլն։ Ինչու իմ գնահատմամբ արդյունքներն է ցույց տալի, որ չէր համապատասխանել։ Բանակը ինքն է բազմաթիվ անգամներ ասել, որ օդային գերազանցություններ, հատկապես ԱՏՍ-ների եւ այլն, հենց խոսքը սրա մասին է, որ ինչու մենք չունենք համարժեք դրանք խաթարող միջոցներ, իսկ այդ միջոցները կան, որոնք գումարային արժեքով մի 100 միլիոնի խնդիր էր կարելի էր ներդնել, մասնարապես օդանավների փոխարեն կարելի այդ ռեպի միջոցներն առնել, հակաօդային պաշտպանության այլ միջոցներ, այսինքն այստեղ տեղի ունեցել բանակի սխալ ռազմավարություն։ Բայց ես ուզում եմ նաև անդրադառնալ վարչապետի պատասխանատվությանը։ Վարչապետը 2.5 տարի վարչապետ է, այսինքն իր ժամանակահատվածի կեսը կա եւ այդպես չի լինում, որ հիմա ինքը փորձ անում սրա կամ նրա վրա մեղքը գցել, մեկը չկռվեց, մի կամավորը չգնաց, կամավորը պարտավոր չի գնալ կռվել, ինքնից կամավոր է պետության քաղաքացին պարտավոր է հարկեր վճարել, որով բանակ է պահվում եւ կատարել օրենքով նախատեսված բան, կամավորությունը։ Եթե վարչապետը գտնում էր, որ զինված ուժերը համարժեք հնարավորություն չուներ, թող 2 տարի առաջ հարկը բարձրացներ, չգիտեմ, առանձին հարկներ, ինչ որ մի բան անեին։ Թե ես պիտի ասեմ, որ ես ստիպված եմ եղել վերջի շրջանում տարբեր ռազմական մասնագետների հետ խոսեմ, ըստ նրանց եւ որ բավականին վստահել է, որ կարելի էր այսինքն 100 միլիոնով շատ խնդիրներ լուծել։ Բացի այդ, այստեղ կա շատ կարևոր մի հանգամանք։ Մեկուսի երբևէ պատերազմի, այսինքն այս 44 օրը չպետք է դիտարկել։ Օրինակի համար իսկ դրանից առաջ ինչու բաներ չէր արվում, քայլեր չէր արվում։ Թեկուզ եւ այն ինչու օրինակ, երբ որ ակնհայտորեն կուտակում էր զենքի եւ զինամթերքի մեր սահմաններին եւ զորքի, ասենք կանխահարված չտրվեց։ Ահագին հարցեր կան, որ պիտի տրվեն, սպասենք թող ռազմական դրությունը վերջանա, մի փոքր հույզերը իջնեն, վերլուծեն, որովհետեւ ես մի շատ կարևոր հանգամանք եմ ուզում շեշտել։ Շատերին թվում է, որ սրանով վերջացավ, պատերազմ չի լինի եւ գոնե մի 5 տարի քանի խաղապահներ ընտեղ են, որևէ բախումներ։ Ես լուրջ կասկածներ ունեմ, իմ կարծիքով, մեզ շատ մոտ ապագայում, կես տարուց մի տարի հատված, էլի կարող է սպասել, այսինքն մենք չպետք է հանգստանանք, մենք պետք է վերլուծենք այս իրավիճակը, ճիշտ հետևություններ անենք եւ պատրաստվենք հաջորդ պատերազմին։ Ադրբեջանն արդեն խոսում է Զանգեզուրի ճակերտավոր ազատագրման մասին, սա պիտի հասկանանք հստակորեն։ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև տարածաշրջանային ուղիներ ապաշրջափակելու մասին, այդ թվում Նախիջևան, ասաց Երևանից Նախիջևան Սյունիք տանող ուղիները պետք է ապաշրջափակվեն եւ դեպի Իրան երկաթուղին։ Սա ինչ որ բոնուս է, հա, կարծես այս իրավիճակում, ինչպես է գնահատում։ Սա փորձ է, զուտ փորձ է, դառը դեղահաբը մի փոքր քաղցր շերտով պատել։ Նախ Իրանի հետ մենք այսպես թե այնպես մենք կարող ենք եւ այդ երկաթուղին կառուցել եւ ապաշրջափակել նույն Նախիջևանի երկաթուղին տարբեր ձևերով դրա առաջարկները տրվել են, անձամբ վարչապետին է ներկայացվել, գոնե Զանգեզուրի վրա եւ դրա հնարավորություններն ու ներդրողներն էլ կան եւ այլն։ Դա չի արվել, որովհետեւ ռուսական երկաթուղիներն են այդ ամբողջ տրոն, որին դա ձեռնատու չէ։
Այսինքն որ ասում դա որ կբացվի, իսկ Նախիջևանի տարածքով ինչքան վստահություն կա որ այդ ամբողջը տեղի կունենա, որ եւ արդյոք մշտապես դա չեն փակի։ Հետևաբար, բայց սա չէ իրական, ասենք ենթադրենք ապաշրջափակվեց այդ մի երկաթուղին էլ, արդյոք կարելի է համատել կորուստներն եւ ձեռքբերել եւ արդյոք դրանով ջախջախիչ պարտությունը դադարում է պարտություն լինելուց, կապիտուլյացիան դադարում է պարտություն, ոչ։ Ցավալի է, բայց վարչապետը չի ուզում ստանձնի իր պատասխանատվությունը, որ ինքն է մեղավոր։ Անկախ նրանից ինքը ինչքան է կառավարել, իշխող ուժը իմ քայլը եւ նրա ներկայացած վարչապետը որպես իշխանություն իրենք են կրում ամբողջական լիարժեք պատասխանատվությունը այս պատերազմի համար եւ պարտության համար։ Անկախ են նախկինները թալանել են, հա թալանել էին դատեիք, ինչի չէիք դատել։ Ինչպես է հնարավոր խուսափել պատերազմից։ Պատերազմները տեղի են ունենում ռազմաքաղաքական հավասարակշռման խախտման հետևանքով։ Այլ թույլ չտալ հետի որ խախտվեր։ Այսինքն եթե մենք ունենայինք տեղում արտադրեինք 1000 հատ ԱԹՍ ունենայինք, իսկ այդ 1000 հատը ընդհանրապես 2 միլիոնով, եւ եթե ինչ-որ մեկը կասկածում է, թող կապվի հետս, ես տանեմ ցույց տամ ոնց դա կարելի անել 2 միլիոն դոլար։ 1000 ԱԹՍ-ն այս պատերազմի ճակատագիրը կորոշեր։ Դա կարելի էր անել 2 տարում, 2 Դա կարելի անել 2 ամսում, մեզ պարզապես 10 օր չերիքեց։ Այս պատերազմը եւս 10 օր շարունակվեր, այդ խումբը դանում էր։ Ասած հետեւյալն է, պետք չի պատրվակներ մանգալ, գուցե իրական պատճառներ, կա պատասխանատվություն, պետք է պատասխանատվությունը կրել եւ հեռանալ եւ չսարսափեցնել ժողովրդին նախկինների վերադարձով։ Այս երկրում բացի նախկիններից եւ իմ քայլականից էլի մարդիկ կա։ Թող նախագահը ժամանակավորապես ստանձնի ամբողջական պարտավորություններն ու պարտականությունները եւ իրավունքները, մենք ունեցել ենք մեր պատմության շրջանում նման բաներ, թող նշանակվի մի, այսպես ասած, տեխնիկական վարչապետ, մենեջերի նման, ինչ որ մասնագիտական խմբով երկրի տնտեսական մասով ղեկավարվի, հետո բան, եթե չեն ուզում քաղաքական ուժերին ներառեն, թող չներառեն, այն տպավորություն չունի շատերը հեսա կսկսեն գոռալ աթորա կռիվ, չէ, այդպես է, պարտված վարչապետը պետք է հեռանա, վերջացավ։ Սա միանշանակ է։ Եվ պիտի նորից եմ կրկնում գան նոր ուժեր, դրանք կարող են լինել քաղաքական եւ ապաքաղաքական եւ երկիրը պիտի սկսի նոր էջից եւ պիտի պատրաստվենք հաջորդ պատերազմից, որտեղ այն անխուսափելի է։ Չխաբվեք ռուսական, այսպես որ խաղապահների ներկայությամբ։ Մենք հիմա խաղապահներից կխոսենք, այսինքն դուք ինչպիսի հեռանկարում եք պատկերացնում նոր ընտրություններ, եթե նշում եք, որ պետք է հեռանա, ենթադրվում է պետք է ընտրություններով, հա, այսպես հեռանա։ Այդ ուղին ինքը Նիկոլ Փաշինյանն իշխանություն գալուց առաջ խոստացել, դրժել իր խոստումը չի արել։ Ինքը իշենք խոստացել էր 3 փոփոխություններ անել, դա կուսակցությունների մասին օրենքի, ընտրությունների մասին օրենսգրքի եւ սահմանադրական փոփոխություններ անային, որով ճիշտ եւ արդար ընտրություններ։ Դա պիտի արվի եւ նոր ընտրություններ, այսինքն տեղում կայանա, որին բնականաբար կարող է թե ինքը լինել է մասնակցում, թող մասնակցի։ Ժամկետայնություն գրակարալնի 3 ամսից 6 ամսվա ընթացքում։ Այդ ընթացքում կարող է լինի, այսպես ասած, անցումային կառավարություն, որը թող նախագահ երկրի ղեկավարի, ինչ է եղել։ Հաստատ երկրի նախագահը ված չի ղեկավարի կամ ներկայիս վարչապետը։ Եվ լրիվ օրինական առումով, սահմանադրական առումով այդ իրավասությունը ունի լիազորություն, վարչապետության գլուխը երկրի նախագահն է։ Մենք գիտենք, որ քաղաքական ուժեր հանրահավաք արեցին 3 եւ ազգային անվտանգության ծառայությունը փաստորեն ձերբակալել է տասնյակից ավելի քաղաքական գործչի, նրանց պահանջը եւս Նիկոլ Փաշինյանի հեռացումն է։ Դուք ինչպես կգնահատեք այս պատերազմից հետո ներքաղաքական process-ները, արդյոք կա այսպես արյունոտ սցենարի սպասում, հա, որովհետև մենք փաստորեն պատանի երիտասարդ պետություն լինելով ունեցել ենք այդպիսի էջեր։ Այո, եղել են ցույցեր, մենք էլ այսօր ենք նախապատրաստվում, պատրաստված ենք նրան ցույց անելու, գուցե մեզ էլ կարող է ձերբակալեն, չգիտենք ոնց կլինի, բայց նախ առաջին ինչի է ռազմական դրությունը շարունակում մնալ, եթե արդեն զինադադար է կնքվել։ Ուրեմն սա քաղաքական հալածանքի դրսևորումներից մեկն է, սա առաջինը։ Երկրորդը հանրային հեռուստատեսություն, հանրային ռադիո եւ հանրային այդ
չեն տրվում ընդդիմությանը, նրանք հնարավորություն չունեն արտահայտվելու, մարդիկ էլ, ես խոսում եմ մեր մասին, ես չեմ խոսում 17-ի մասին, որոնց մենք միացած չեն, իրենք ունեն սեփական հեռուստաալիքներ, սեփական հնարավորություններ, օրինակ են քաղաքական ուժ ազգային ժողովրդավարական բևեռը, որ ես եմ, չունի։ Մենք չենք գողացել որևէ բան, չենք կարող հեռուստատեսություն ստեղծենք, որևէ մեկից դրամաշնորհ չենք ստանում, մենք անում ենք ինչ որ կարող ենք, բայց եթե մենք չհավաքվենք մարդկանց հետ, չասենք մեր ասելիքը, չլսենք, հատկապես լսենք, եթե դարձ կապ ինչպես պիտի հասկանանք իրականությունը։ Եվ ցավոք սրտի այստեղ փորձ է արվում եւ այս կորոնավիրուսը եւ ռազմական դրությունը օգտագործել քաղաքական ճնշումների համար։ Իլհամ Ալիևը խոսում է Հայաստանից փոխհատուցում, հա, միլիարդավոր դոլարների ընդհանրվում է պահանջելու մասին, իրավական հիմք կա թե ոչ։ Որովհետև այդ համաձայնության տեքստում որևէ նման նշում չկա։ Արդյոք դա խոսք է գնում դատական ինչ-որ process-ի մասին, ինչ կարող է։ Ինչպես չկա։ Այդտեղ գրված է, որ Հայաստանը պարտավորվում է վերադարձնել, ասենք, Քելբաջարի եւ Լաչինի շրջանը։ Այսինքն Հայաստանը ընդունում է, որ ինքը ունեցել է լիակատար վերահսկողություն այդ տարածքների վրա։ Հետևաբար ինչ գործողություն կատարվել է, դրա համար պատասխանատուն է։ Հիմա փորձագետներ կգան, կասեն այսինքն կորուստեղ է։ Ընդհակառակը ոչ թե չկա, այլ պիտի լիներ։ Հենց ամբողջ խնդիրն է, որ այս փաստաթուղթ, այս հայտարարությունը շատ տգետ է կազմած։ Այստեղ պիտի առանձին տող լիներ, որ կողմերը չունեն փոխադարձ նյութական հատուցումների պահանջի իրավունք։ Այս տողը պիտի լիներ, բանավաց քանի որ գիտեք, ես մեր ներկա իշխանությունը ընդհանրապես հիացած է սեփական գիտելիքներով եւ մշտապես սա էլ որ երրորդ անգամ բախվում է նման խնդրի, այդ որ ասում եք ինչպես պատերազմը կանխել, հայ պատերազմը կարելի է կանխել, ես վստահում եմ այնքան ձևեր կար կանխելու այս պատերազմը, այդ թվում քաղաքական, բայց դա պիտի կարողանաս, հասկանում եք, եթե մարդ հեծանիվ քշել չգիտի, զարմացած նայումա, թե այս մարդիկ ոնց են հեծանիվ քշում եւ հավասարակշռություն պահում, իսկ հեծանիվ քշողի համար զարմանալի տեսնան ոնց չեն կարող, այս ամբողջ հարցը։ Պատերազմը խուսափելուց տարբերակների մեկը կարող է լինել Արցախի հարցի, հա, լուծումը։ Ինչու չլուծվեց այս 20 քանի տարում, հա։ Չլուծվեց, որտեվ Ադրբեջանը չէր ուզում խնդիրը լուծել այն ձևով, որը ներկայացված էր, այսինքն Լղիմի շրջակա տարածքների հանձնում եւ Լղիմի տարածքով ինքնորոշման իրավունք կամ ազատ կամ արտահայտման իրավունք, որտեղ ինքը ակնկալում էր, որ կկարողանա ավելին ստանալ։ Եվ այս պատերազմը ցույց տվեց, որ ինքը ավելին ստացավ, որովհետև ինքը տեսեք անհետեթություն ինչ է այս փաստաթղթի։ Այս փաստաթուղթը ոնց որ դիտավորյալ մեկը նստե մտածել է եւ մեզ համար հատուկ վատ փաստաթուղթ է կազմել, որտեղ ըստ էության պիտի լիներ երկուսից մեկը կամ դե յուրե հիմքի վրա պիտի ստորագրվեր այս փաստաթուղթը, ինչ է սա նշանակում։ Այն ինչ որ բանակցվել է, այսինքն մադրիդյան սկզբունքներ, մինչև Լավրովյան պլան, այսինքն Լղիմը ինքնորոշման իրավունքով առանձին միավոր էր մնում խաղաղապահների վերահսկողության տակ 7 շրջանը տրվում էր, այսինքն միջանցքը պահվում էր։ Դա դե յուրե հիմքն էր։ Կամ դե ֆակտո հիմքը պիտի լիներ, այսինքն իրողությունը գետնի վրա որն է, որ բացի ասենք հարավային շրջաններ Ջաբրայել Ֆիզուլի եւ այլն գրավելուց նաեւ Հադրութն է գրավել, այսինքն ֆիքսել այդ օրվա վիճակով ով ինչ վերահսկում է դալնել, բայց վերցվեցին դե ֆակտո եւ դե յուրե իրավիճակները, միացվեցին ի վնաս մեզ, այսինքն մի կողմից ասեցին, որ իրավական առումով դուք պարտավորվել եք Լաչինն ու Քելբաջարը վերադարձնել տվեք, մյուս կողմից ասեցին, որ իրողությունը դե ֆակտո այնպիսին է, որ դուք չեք վերահսկում Հադրութը, դա էլ տվեք, եւ այնտեղ ուրիշ շրջան է Շուշին եւ Ասկերանի մի մասը։ Այս ամբողջ անհետեթությունն է սա, եւ ես այստեղ հատուկ ուզում եմ շեշտել, որ այս փաստաթուղթը ընդհանրապես հայտարարություն է եւ նման հայտարարությունով չի կարող միջպետական փաստաթղթի փոփոխությունների բան տալ, հենք ստեղծել։ Դա նշանակում է, որ պարոն Պապյան, պետք է մշակվի նոր փաստաթուղթ, այսինքն սրա հիմքի վրա ինչ որ բաներ բանակցելով կա այդպիսի հավանականություն, թե ոչ։ Եթե ճիշտ աշխատանք տանենք, կա հավանականություն, հատկապես այն առումով, որ պիտի Մինսկի խմբի երկու մյուս համանախագահները եւս ներգրավվեն, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները ընդհանրապես անտեսված են, ըստ էության այս բանակցային գործընթացը ձևաչափը ոտնահարվել է, եւ եթե Ադրբեջանին սա ձեռեր տալիս, սա մեզ ձեռ տալ, հետևաբար ես չգիտեմ, տեղյակ չեմ, բայց հուսամ, որ մեր կառավարությունը դիմել է եւ ֆրանսիական կողմին եւ Միացյալ Նահանգներին, որպեսզի իրենք որպես համանախագահներ
ասեն իրենց խոսքը միջամտեն այս ամբողջի մեջ։ Ֆրանսիայի դեսպան այսօր ընդունելով հադրութցիներին, լսելով նրանց, Պապյանն ասաց, որ համաձայնագրի հետ կապված Ֆրանսիան ունի շատ հարցեր եւ չեն ստորագրել։ Հիշեցնեմ, օրեր առաջ նախագահ Էմանուել Մակրոնն էր ասել, որ Հայաստանի շահերը պետք է պաշտպանվեն։ Փորձենք իրատես լինել, արդյոք նույն հադրութի տարածաշրջանի կամ, չգիտեմ, Մարտունու տարածաշրջանում այդ ադրբեջանցիների զավթած լղիմից զավթած, հա, տարածքների վերադարձը դա կարող է իրականության մեջ գոյություն ունենալ ապագայում։ Ապագայում դա կարող է, հատկապես եթե եռանախագահները միջամտեն, իսկ ներկայում, քանի որ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները, Քարավաճարի կամ Լաչինի շրջանները դեռևս մեր վերահսկողության տակ են, մենք պիտի այդպես էլ պահենք, նույն խոսալով ռուսական խաղապահների հետ, այսինքն եռանախագահների հետ ընդհանրապես եւ իրենց այսպես ասած աջակցությունը տեղ ունենանք, մինչեւ վերջնականապես կհստակեցվեն այդ հարցերը, ինչ որ նույն ֆրանսիացիք ունեն, մենք էլ ունենք։ Ես նորից եմ կրկնում։ Որովհետև միացեք սա նույնիսկ մադրիդյան սկզբունքներից ավելի վատ Իհարկե սա չպատկերացված վատ է։ Սրա նման բան մենք պատկերացնել չէինք կարող, այսինքն որ կարողա նորից եմ կրկնում, որտեղ վերցված է մադրիդյան սկզբունքների հայավնաս մասը, տալու մասը, դրան գումարվել է իրողությունը, այսինքն ինչ որ վերցրել են, դա էլ, այսինքն ստացվում է, որ մենք համ մադրիդյան սկզբունքներով ենք կորցնում այդ 7 շրջանը, համ էլ լղիմից 2.5 շրջան, այսինքն 4.500-ից մնում է 2.500-ը այդ լղիմը, իսկ մեզ 12,600 էր ամբողջ վերահսկողությունը։ Գումարած դրան Մեղրիի Միջանցքի հարցը կա, գումարած դրան ինչ որ Տավուշի այնտեղ անկլավների մասին ինչ որ անհասկանալի խոսակցություններ կա։ Այսինքն բաներ կա, որ մի քիչ անհասկանալի է, ինչ կապ ունեն դրանք, տվյալ, որովհետև դա օրինակ Տավուշը հակամարտության գոտի չի համարվում դե յուրե։ Այսինքն սա Լեռնային Ղարաբաղի հակամարտության, եթե Տավուշում մենք սահմանի հստակեցման խնդիրներ ունենք, դա առանձին փաստաթղթով պիտի արվի եւ ոչ թե այս ամբողջի մեջ։ Դուք իրատեսական համարում եք, որ եթե դիվանագիտությունը լավ աշխատի, թեկուզ Հադրութի, Շուշիի այդ շրջանները, որ չէին մտնում այդ 7 շրջանների մեջ, հնարավոր է հետ վերադարձնել։ Ես համարում եմ հավանականություն, հնարավորություն ունեցող դա, ամեն ինչ կախված է եռանախագահների այդ երկու անդամների դիրքորոշումից, բացի, բայց այստեղ պիտի ես նորից եմ կրկնում, որ սա դեռևս վերջը չի։ Սա մի փուլ է ինչ որ մի բանի, որտեղ ադրբեջանցիք իրենք չեն հաշտվելու այս վիճակի հետ, իրենց ախորժակը գնալով մեծանում է, եւ մենք պիտի պատրաստ լինենք, որ եւ դիմակայելու համար եւ վիճակը շտկելուն։ Պարոն Պապյան, այս լուծումը կարծես թե ռուս-թուրքական էր։ Միանշանակ սա փոխադարձ համաձայնությամբ մեծ քաղաքական պայմանավորվածություն էր։ Այդ երկու կողմերի։ Ինչու դուրս մնացին համանախագահները, արդյոք նրանք դեռևս կարող են ունենալ դերակատարություն, որովհետև Ֆրանսիան ակնհայտորեն հայամետ դիրքորոշում ունի եւ նախագահը Էմանուել Մակրոնը բացեբաց հայտարարում է, որ Հայաստանի շահերը պետք է հաշվի առնվեն։ Ինչ է կարծում, ինչու այս ռուս-թուրքական տանդեմը հերթական անգամ մեր շահերի մասին առանց մեզ կարծես թե, հա, որոշում կայացրեց եւ խաղաղապահների մասով արդեն խոսենք, Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ թուրք զինծառայողները Ռուսաստանի հետ կմասնակցեն Արցախում խաղաղապահ առաքելությանը համաձայնագրի պայմանների կատարումը դիտարկելու եւ վերահսկելու համար, ըստ էության ստեղծում է ռուս-թուրքական կենտրոն։ Չնայած Պեսկովը ասել էր, որ թուրք խաղաղապահների ներկայություն, հա, չի համաձայնեցվել։ Ինչ կարող եք ասել այս խաղաղապահների մասով։ Պեսկովը բառախաղի է տալիս, թուրքական կողմն էլ չի ասում, որ զուտ խաղապահներ կլինեն, իրենք խաղապահներ դիտորդական առաքելությամբ։ Այո, դա բառերի հարց է։ Իրենք չեն կոչվի թուրքերը որպես խաղապահներ, չեն ունենա, ասենք, ռուսների նման, գիտեք, 1960 խաղապահ, կա որոշակի զինատեսակներ, 300 քանի տեսակ ինչ-որ միավոր եւ այլն, իրենք կկոչվեն պարզապես դիտորդներ, կլինեն ռուսների հետ այսպես կոչված կենտրոններ եւ կորոշեն այս ամենից կարևորը, կորոշեն, թե խաղապահների վարքը ինչպիսին պիտի լինի, այսինքն այդ կենտրոնը ինչի համար է, իրանք դիտարկում են պայմանները, այսինքն ադրբեջանցիները կհարձակվեն ինչ որ հայկական գյուղի վրա, անասունները կգողանան, մարդկանց կմորթեն, թուրքերը կբողոքեն ռուսներին, կասեն հայերը հարձակվել են եւ
ինչպես մշտապես եղել է։ Եվ քանի որ մենք այդտեղ ասելիք չունենք, այդտեղ թուրքերն ու ռուսներն են, ուրեմն շատ հավանական է, որ կանցնի թուրքական խոսք։ Էլ չեմ ասում, որ ռուսները շատ արագությամբ կդառնան եւ սեփական ցանկությամբ թուրքական ձեռքում խաղալիքներ, կկաշառեն, կշողոքորտեն, ամեն ինչ կանեն, մենք դա տեսել ենք արդեն։ Դա շատ վտանգավոր վիճակ է, որտեղ բառերին չխաբվենք։ Այո, չեն լինի խաղապահ, կլինեն դիտորք, բայց ինչ տարբերություն։ Միայն կներեք, այդ Կալաշնիկովով չի, էլի, այնտեղ Կալաշնիկովով հարցեր չի լուծվելու։ Աշխարհաքաղաքական ինչպիսի իրավիճակ է ստեղծվում Հարավային Կովկասում, հաշվի առնելով, որ սա ըստ էության ռուս-թուրքական համաձայնություն է, որին պետք է համաձայնություն տան կամ չտան արդեն համանախագահ պետությունները, նկատի ունեմ ռուսական արդեն ռազմական կոնտինգենտ է տեղակայվում Արցախում, նաև թուրքերն են ինչ-որ փորձում մասնակցություն ունենալ այնտեղ զինվորական ըստ էության ներկայություն ապահովել, աշխարհաքաղաքական իմաստով սա ինչ է նշանակում։ Թեև որոշ ռուս փորձագետներ սա ուզում են ցույց տան որպես Ռուսաստանի հաղթանակ, որտեղ Ռուսաստանը եւս մի ռազմաբազա ունեցավ, ինքը ինչ որ տեսեք, բայց մեծ առումով, այդ աշխարհաքաղաքական առումով ես կարծում եմ, որ Ռուսաստանը պարտված է դուրս եկել, որտեղ եթե 1921 թվականի իրավիճակով, մասնավորապես Մոսկվայի պայմանագրով 21 թվականի մարտի 16-ի Արաքսից հյուսիս եւ Ախուրյանից արևելք դա միահեծանորեն ռուսական ազդեցության գոտի էր, հիմա ռուսները ստիպված եղան այն կիսելու եւ ինչ որ մաս տալ թուրքերի եւ հաշվի առնելով որ թուրքերի հնարավորություններն ավելի շատ են, որտեղ իրանք նաեւ դա խարսկելու են ադրբեջանցիների վրա եւ Ադրբեջանն էլ պաշտպանելու է Թուրքիային, աստիճանաբար ռուսներին դուրս են մղելու։ Սա ռուսական աշխարհաքաղաքական նահանջի դրսևորում է։ Ինքը փորձում է Ռուսաստանը մեր հաշվին եւ դրան հաջողվեց մեր հաշվին, այսինքն այդ նահանջը մի փոքր դանդաղեցնել եւ այդտեղ ներկայաց, որտեղ այդ 1960 հոգին բացի գլխացավանքից որևէ հարց չեն կարող լուծել Ռուսաստանի համար եւ ես վստահեցնում եմ, որ նաեւ սա մեծ կորուստ է ռուսների համար Հայաստանում, որտեղ հայ ժողովուրդը ռուսներին, գոնե հաջորդը այսպես ենք, մի մասը չի ներելու սա դավաճանություն է դաշնակցի շահերին 22 օր, առաջի 22 օրը ոչ մի փամփուշտ չտալ սեփական դաշնակցին, էլ մյուս բաների մասին չեմ ասում, որ ի վերջո մեր ամբողջ դոկտրինան պաշտպանական խարսխված էր նրա վրա, որ ռուսները երաշխավորն են Հայաստանի, իսկ Հայաստանի երաշխավոր, այդ չի նշանակում է մենակ որ այդպես ուզում են ներկայացնել Հայաստանի տարածք։ Մենք տեսանք, չէ՞ որ անգամ ռուսական ուղաթիռի խփելը ռուսներին ոչինչ չփոխեց կամ Վարդենիսի կամ Մերու շրջաններ եւ այլն։ Դավիթ Տոնյանն ասաց կատարյալ բլոկադայի ռազմական իմաստով պայմաններում ենք այս Այո, դա կատարյալ բլոկաներեք, բանում է պետք է դաշնակիցը որ կատարյալ բլոկադայի։ Հիմա մենք տեսնում ենք, չէ՞ որ այդտեղ Ռուսաստանին պետքա Il-76-ով ինքը բերում է ամեն ինչը իջեցնում է եւ հայտարարություն եղավ, կարծեմ հենց մեր պաշտպանության նախարարությունը, որ ռուսական օդատիեզերական ուժերը փակել են Հայաստանի երկինք, այսինքն կարա այդ հնարավորությունն ունեն, բայց ինչ է ժամանակ չէ։ Պաշտպանության նախարարության խոսնակը այսօր հայտարարեց։ Այո, բայց եթե կարող էին դա անել, ինչի չէին անում 40 օր առաջ։ Սա է ամբողջ հարցը, սա ընդհանուր ռուս-թուրքական պայմանավորվածության հետևանք է։ Ռուսների հույսն այն է, որ միևնույնն է, անգամ այս դավաճանելուց հետո հայերը կմնան ռուսների ոտին կպած, այս է իրանց ամբողջ խնդիրը։ Եթե իրանք ասում եք ինչ շեֆ կարելի է խուսափել պատերազմից, այլ ընտրանքների ստեղծումից, եթե Ռուսաստանն իմանար որ Հայաստան աշխարհաքաղաքական ընտրություն ունի եւ իրենից երես կթեքի եւ այլ ընտրության կգնա, ինքը ամեն ինչ կաներ որ այս պատերազմը չլինի, որտեղ Հայաստանը իր համար ավելի կարեւոր էր, քան այս Ղարաբաղի մի փոքր հատվածը, բայց քանի որ ինքը մտածում է որ սրանց հետո էլ հայերը մնալու են չգիտեմ, անտրամաբանական կախվածության մեջ ռուսներից ինչու չգումարել եւս 2.500 քառակուսի կիլոմետր իր ուղղակի ազդեցության տակ, որտեղ իմիջիալոց պիտի հիմա բարձրացվի Ռուսաստանի դրոշը եւ ոչ թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դրոշը։ Խաղաղապահները տեղակայվում են 5 տարով։ Այդ ժամկետը կարող է երկարաձգվել եւ այսպիսի քննարկում կա։ Եթե կողմերը համաձայնություն կտան։ Ասում, որ Ադրբեջանը կարող է օրինակ 5 տարի հետո ասել մենք հայերի հետ համաձայնության չեկանք Արցախի կարգավիճակի վերաբերյալ եւ Այդ կարգավիճակի մասին որևէ տող չկա այս հետագայում հնարավոր է, այսինքն հնարավոր չի։
Հնարավոր չի, եթե մենք Ադրբեջանի մասին ենք անում, Ադրբեջանը հստակ ասել է, որ իրենք կարող են ապրել որպես մեր քաղաքացիներ այդ տարածքում ու ենթարկվել մեր օրենքներին, վերջ, որևէ կարգավիճակի մասին ոչ փաստաթղթում խոսակցություն կա, ոչ էլ, դա Մինսկի սկզբունքների մեջ է, բայց ըստ էության իր թուրք-ադրբեջանական այս տանդեմը այն պատրեց գցեց մի կողմ։ Դրա համար եմ ասում, մեր միակ հույսը մնում է Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները որպես համանախագահներ, եթե իրենք, չգիտեմ, ինչքանով իրենց պարտավորված կզգան մտնել այս ամբողջի մեջ, գնալ բախումների Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ լեզու գտնել եւ իրենց շահերը ինչ որ ձևով ամրագրել կամ գոնե ոնց որ ասած երեսները փրկել։ Այդ պարագայում Արցախը հույս կարող է ունենալ, որ կարգավիճակը կֆիքսի, թեկուզ արցախահայության, ինքնորոշման իրավունքը կիրացվի։ Նայեք, դա կորսված շանս է, թե ոչ, պարոն Պապյան։ Ինքնորոշման հարցը։ Այո, որովհետև Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ խոսելով ասաց, որ Ղարաբաղի հարցը չի լուծվել եւ հիմա լուծված չէ, Արցախի միջազգային ճանաչման համար հիմա ավելի շատ ծանրակշիռ հանգամանքներ կան։ Լուրջ ասեցի։ Այսինքն Արցախը այսօր վերահսկվում է, այն ինչ որ միջազգային իրավունք effective control ռուսների կողմից։ Դա բոլորը գիտեն։ Ես ենթադրում եմ հետեւյալը նկատի ունի, որ մենք մեր կողմից այդ փողզիջում ասվածը կամ զիջում ասված արել ենք, հիմա Ադրբեջան քո հերթն է Ադրբեջանը փողզի ինչի պիտի փողզիջում անի Ադրբեջանը, եթե այն ժամանակ չէր անում, հիմա ինքը ինչի պիտի անի։ Միջազգային հանրությունը Միջազգային հանրությունը ասելու է հետեւյալը, դու ինչ տարածքի վրա ես ուզում ինքնորոշվել։ Դու Հադրութում չկաս, դու Շուշիում չկաս, դու ես հատվածում ես, 2.5 սանով ես ուզում ինքնորոշվես։ Բայց սա դու չես վերահսկում, ինքնորոշման համար դու կլինես անկախ։ Ես որ ժամանակին ասում էի, որ պետք է միացնել Արցախը Հայաստան, հենց դրա համար եմ ասում, որ այս Արցախի ճանաչման պատմությունը սա կեղծ հեքիաթ է մեծահասակ, դա չեն անի, որովհետև ինքնորոշման համար պիտի տվյալ միավորը անկախ լինի, իսկ Արցախը անկախ չէր։ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս էր, սա է հարցը։ Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթուղթը, որ ինքը ասում է Հայաստանը պարտավորվում է վերադարձնել կամ տալ, դրա մասին է, չէ՞ խոսում, որ մենք ենք վերացնել։ Իմիջիայինը դա շատ սխալ, շատ վտանգավոր ձևակերպում է, նման բան չպետք է արվեր։ Այսինքն կարելի էր ձևակերպել, որ կողմերը պայմանավորվեցին, որ դեկտեմբերի 1-ին, ասենք, Քարավաճառի շրջանը անցնելու է սրա վերահսկողության, այսինքն, բայց չասել որ Հայաստանը պարտավորվում է, հասկանում եք։ Այստեղ մասնագիտական բաներ կա, որ ակնհայտորեն երևում է, որ այս փաստաթուղթը, չգիտեմ, բացի Նիկոլ Փաշինյանից, ով է հայկական կողմից նայել, բայց ակնհայտորեն այստեղ տգիտության դրսևորում կա այս փաստաթղթի մեջ, որտեղ կարելի է ձևակերպումները վստահաբար, այսինքն բան անել ուրիշ ձևով գրել։ Եղել են այս ընթացքում պատկերացումներ Արցախի հարցի կարգավորման, առավելապես առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարն էր դա, որ մեր կողմից եթե արվեն այդ փողզիջումները, համանախագահների ջանքերով, միջազգային հանրության ջանքերով հնարավոր է նաև Արցախի կարգավիճակի լուծմանը գալ։ Ինչ է կարծում, դա իսկապես հնարավոր չէ այլևս, պարոն Պապյան։ Տեսեք, նույն Տեր-Պետրոսյանի օրոք եւ հետագա երկու նախագահների օրոք մշտապես Հայաստանը եւ Արցախը մինչեւ 97 թվականը պատրաստակամություն են արել զիջումների կամ փոխզիջումների։ Այդ լղիմի շրջակա տարածքների հանձնելն կարգավիճակի եւ բանը։ Դա ադրբեջանական կողմը չի համաձայնվել։ Երբ որ Տեր-Պետրոսյանը մեղադրում ասում է, որ դու պիտի փոխզիջումների գնաս, քանի դեռ ուժեր, ինքն էլ է գնացել։ Դա դիմացինը ընդունի, հասկանում ես, դիմացինը չի ընդունում։ Էս է հարցը։ Եվ ես երբ որ ասում էի, որ Արցախը կարևոր չի Ադրբեջանի։ Տեր-Պետրոսյանն ասում էր, մենք փոխզիջման գրում ենք ոչ թե Ադրբեջանին, այլ միջազգային ատյանի առաջ։ Թեկուզ եւ ատյանի առաջ, բայց միևնույն է, Ադրբեջանը պիտի համաձայներ այդ տարբերակին, չէ՞։ Այսինքն համաձայներ, որ մենք Լղիմի շրջակա 7 շրջանը տալիս ենք, ինքնորոշվում է Լղիմի տարածքով տեղի բնակչությունը։ Առանց Ադրբեջանի համաձայնության Արցախը չի կարող անկախ լինել։ Իհարկե ոչ։ Չէ, Սերբիան այսօր ճանաչում է Կոսովոյի անկախությունը։ Չգիտեմ, կարծեմ ես վերջերս ճանաչել եմ, բայց դա էական չէ։ Տեսեք, խնդիրը հենց հետևյալն է։ Եթե մենք վերցնենք բացարձակ ինքնորոշման իրավունքը, այդ դեպքում
այո ժողովուրդը կարա դա բացարձակ իմպերատիվ իրավունք է, բայց չգիտես ինչի մենք բանակցում ենք այդ 20 տարի, որ Ադրբեջանը տա համաձայնություն մի սկզբունքի ժողովրդային ինքնորոշման սկզբունքի, որը ինքը անդամակցելով ՄԱԿ-ին եւ ստորագրելով ՄԱԿ-ի կանոնադրություն համաձայնություն տվել է, որովհետեւ այնտեղ հատուկ կետ կա, ասեմ ինքնորոշում դա նպատակներից մեկն է, ոչ թե պարզապես սկզբունքը, դա ավելի բարձր, դա ՄԱԿ-ի նպատակներից մեկն է, բայց ես չեմ հասկանում ինչի, ես ինքս բազմաթիվ անգամ հարցրել եմ, որ ինչի այդ հարցը չի բարձում ՄԱԿ-ի դատարանի, այսինքն Արդարադատության միջազգային դատարան մեղադրելով Ադրբեջանին, որ նա հավատարիմ չի մնում իր միջազգային ստանձնած պարտավորություն, այն է այդ ժողովրդին տալ ինքնորոշման իրավունք, սա մեկ, եթե մենք պատրաստ էին բավարարվելու լղիմով, իսկ եթե մենք ուզում էինք նաև լղիմի շրջակայք, այդտեղ մի հիմնավորում արդեն տիպը գայինք ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի փաստաթղթին, որով այդ տարածքը համարվել է Հայաստանի Հանրապետության մաս, եւ ես դա ասում եի, էլի պիտի անենք, որովհետեւ մենք ագրեսոր չճանաչվենք։ Եթե հիշում եք, այս ամբողջ պատերազմի ընթացքում բոլորը գրեթե առանձնության խոսում էին, որ այո, այդ լղիմը հայեր են ապրում, բայց դե այն շրջակա տարածքը միանշանակորեն Ադրբեջան է։ Այս ինչից է, դա հենց մեր այն սխալից էր, որ մենք սխալ հենքի վրա ենք կառուցել մեր իրավունքները, եթե մենք վկայակոչենք երկու փաստաթուղթ, ասած ազգերի լիգայի եւ 90 թվականի, թե 91 թվականի հոկտեմբերի 18-ի Ադրբեջանի վերանկախացման փաստաթուղթը, որով ինքը հրաժարվել էր իր սովետական իրավաքաղաքական ժառանգությունից, այսինքն որ իրեն է պատկանում։ Այդ դեպքում ինքը որևէ իրավունք չուներ, մենք էլ ագրեսոր չենք։ Հիմա էլ այդ հարցը կարելի է բացատրել, այսինքն ինչ իրավունքով են ադրբեջանական զորքերը մտել օրինակի համար Շուշի, երբ որ ազգերի լիգայի որոշումով դա Հայաստանի Հանրապետության տարածք է, բայց դա համար մենք պիտի առածելնենք երկու բան կամ անենք, որ մենք առաջ հանրապետության իրավահաջորդն ենք, դա պիտի միանշանակ հստակեցվեցին հայտարարվի, երկրորդը այն է, որ մենք պիտի այդ մեր բանակցային գործընթացը վերախարսխենք այդ ազգերի լիգայի վրա, ասելով, որ այս փաստաթղթով առաջի հանրապետությանն է պատկանել այդ Ղարաբաղի տարածքը, հետևաբար որպես իրավահաջորդ դա մերն է եւ իրենց մեղադրենք ագրեսիա եւ օկուպացիա մեջ։ Եվ այստեղ պետք չի դե յուրե ամրագրել, հեսա դե ֆակտո այս վիճակը կա, իմիջիայլոց ասեմ մեր այս խորհրդարանը ներկա այսօրվա հայտարարությամբ, որ ինքը ողջունում ընդունում է, խայտարակ բան արեց, որովհետև եթե խորհրդարանը մերժեր, ասել որ սա ապօրինի է, Հայաստանը կշահեր այն առումով, որ դե յուրե դա կմնար անորոշ վիճակի մեջ, այլ դե ֆակտո գետնի վրա բան չէր փոխվի, բայց դե յուրե կզրկվեր Ադրբեջանը այդ իրավունքից եւ մենք կարողանանք 1-2 տարի հետո դա վիճարկել, փորձել ինչ-որ այդ իրավական ճանապարհով ինչ-որ իրավունքներ ստանալ, եթե իհարկե այս խաղաղությունը 1-2 տարի տևի, որը նկատմամբ ես մեծ կասկածներ ունեմ։ Պարոն Պապյան, շնորհակալություն այս զրույցի համար։ Factor TV հարցերին պատասխանում էր Modus Vivendi կենտրոնի ղեկավար Դիվանագետ Արա Պապյանը։